Բարի երեկո, արդեն երկրորդ օրն է, բուրըն թեժ քննարկումներ են ազգային ժողովում։ Ազգային ժողովը ոչ իշխանական խմբակցությունների նախաձեռնությամբ քննարկում է գազի հարցը։ Իսկ ավելի ճշգրիտ, ապա գազի մատակարարման պարտքի եւ գազի գների ձևավորման ուսումնասիրության ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ ազգային ժողովում հայ ազգային կոնգրես խմբակցության քարտուղար եւ այս հարցով հիմնական զեկուցող Արամ Մանուկյանի հետ։ Բարի երեկո։ Արամ Մանուկյան, եւ նախընթաց օրերին Եվ այս երկու օրերին ազգային ժողովում բազմաթիվ անգամ նշվել է, բայց կարծում եմ ավելորդ չի լինի, եթե մեկ անգամ ևս սկսենք այն հարցից, թե ինչ հարցեր եք ուզում պարզաբանել, այդ որ հարցերի պատասխաններն եք ուզում ստանալ, որ չգիտեք դուք կամ մյուսներս։ Ոչ միայն ես չգիտեմ, այլ ոչ մեկը չգիտի։ Ես ասել եմ, այս հարցի կարևորությունը այնքանով է, որ հանրապետական կուսակցությունը չգիտի այս հարցերի պատասխանը եւ Մենք դրանով է, որ ես ուզում եմ իրենց արժանապատվության, իրենց ինֆորմացված լինելու վրա կառուցել հարցի պատասխանների գտնելու ճանապարհը։ Որ հարցեր։ Դրանք հետևյալն են։ Գաղտնիք չէ, որ $300 միլիոն պարտք ենք մենք եղել, չիմանալով որ պարտք ենք եղել, կառավարությունը թաքցրել է դա շուրջ 2.5 տարի, եւ հանկարծ անցած մայիսին հայտարարեց, որ մենք $300 միլիոն պարտքի առաջ ենք կանգնած։ Դա շոկ էր բոլորի համար եւ հիմա ընդհանրապես հարցնում ենք ինչ է տեղի ունեցել որ այդ $300 միլիոն հավաքվել է չէ որ քաղաքացիները մուծել են ձեզնից որևէ մեկ օպերատորներից մեկը կամ ես լսողներից որևէ մեկը եթե հանկարծ գազի փողը չի մուծի հաջորդ ամիս գազ չի ստանա նույն էլեկտրականությունը այսինքն եթե բոլոր քաղաքացիները բոլոր գազ սպառողները մուծել են ավելին շատ լուրջ գումարներ են դրել գազաֆիկացման համար եւ 90%-ը գազաֆիկացված է 650 համայնք, որը եթե Երևան մեկ համայնք համարես, 90%-ով գազաֆիկացված է Հայաստանը եւ մեծ գներով մուտք է արել, որպեսզի գազաֆիկացվի։ Այսինքն Հայաստանի բոլոր սպառողները բարեխիղճ պարտաճանաչ արել են իրենց պարտականությունները։ Հայրուսգազարդն էլ իր ամբողջ բիզնես ծրագրերի մեջ եւ շահույթ է հաշվարկել և տրանսպորտային ծախսերը հաշվարկել եւ ավելացված արժեքի հարկը հաշվարկել, բայց արդյունքում ստացվել է որ $300 միլիոն այդքանից հետո էլ պարտք է։ Դե հիմա մենք ասում ենք շատ լավ, լավ։ Հա, չէին գիտեն, չգիտեին, հետո իմացան, կամ ինչ կարող է լինել։ Դուք չգիտեք այդ պարտքը ինչպես է գոյացել։ Ես հիմա գիտեմ, բայց հիմա ես ասում եմ, եկեք ասեք ինչպես որոշեցիք, որ պարտք է եւ այդ պարտքի փոխարենել պետք է տակ իմ սեփականությունը մեր երկրի սեփականությունով ձեզ տվեց այդ իրավունքը։ Դուք որ գիտեք ինչպես է գոյացել իշխող խմբակցությունը կամ մեծամասնությունը խոստովանում է թե ինչ է իրականում տեղի ունեցել։ Չէ, իրենք այս խաղի մեջ մասնակից չեն, իրենք միայն նայում են, իրենք անգամ կարծիք չեն ասում, իրենց դիրքը հետեւյալն է՝ դեմ լինել։ Այն փաստաթղթերը, որ արդեն իմ ձեռքին կան, որ երկար ժամանակ ասում էի արցանագրություններ, այդ արցանագրությունները պարզ երևում է, որ մենք նպատակային պարտք ենք կուտակել, ռուսներին խոստացել ենք հարցը կլուծվի, կլուծվի, հետաձգեք, հետաձգեք, տոկոսներ են ավելացել, կփոխհատուցենք սեփականությունը։ Այսինքն այս անցած տարիների ընթացքում պարբերաբար մեզ մատակարարող գազի գինը թանկացել է, բայց ոչ մեկը դրա մասին չի իմացել, հետո վերջում պարզվեց, որ ոչ մեկը դրա մասին չի իմացել, եւ պարկը կուտակվել է, իրենք չէին համարձակում դա անգամ պետական պարկ ձևակերպել, բայց հետո ստիպված էին պետական պարկ ձևակերպել, բայց հենց դրանով էլ ընկան հակարդը, որովհետև եթե պետական պարկ է ձևակերպում, ապա պետք է բերես բյուջե հաստատես, բյուջեին պետք է երևա միջազգային կառույցներին պետք է տեղյակ պահես, ձևակերպվեց բյուջեն ձևակերպվեց դեկտեմբերի 23-ին, այն կիսագաղտնի նիստի ժամանակ, որ մենք լքեցինք դահլիճը, բայց ընկան այդ դեպքում էլ մյուս հակարտի մեջ միջազգային կառույցներին ցանկացած երկիր իր պարտքի մասին պետք է տեղեկություն տա։ Դա է կարգը, որովհետև դու պարտավորություն ունես։ Գործընկեր կազմակերպությունների մասին։ Միջազգային ֆինանսականին այդ էլ չեն արել։ Այսինքն մեր ասածը հետևյալն է, եկեք ասեք, տեսնեմ ես ինչ չի եղել։ Եվ հաջորդը, որ անընդհատ ասում են, հարցապնդումներ էի կանում։ Իհարկե, այն ինչ որ ես ձեզ հիմա ասում եմ, այդ հարցերը առաջի անգամ չեն եւ 1 տարի է հնչում։ Էլեմենտար մի բան։ Մենք իրենցից պահանջում ենք 4 խմբակցությունով հիմա, Փարքասու, 4 խմբակցությունով, 50 ստորագրությունով։ Մենք ասում ենք շատ լավ, դուք
մեր 20%-ը հեռուստագազարդի Հայաստանյան սեփականությունը տվեցիք օտարին, լավ արիք, էլի կարակտակ, բայց ով է այն կառույցը, որ դա գնահատել է ընդամենը 63 միլիարդ դրամ։ Մեր հաշվարկներով դա 4 անգամ թանկ է։ Բերեք, ասեք, ով այն կառույցը, որ ես իմանամ, որ այս ապրանքը 5 դրամ է, դուք գնահատել ես 1 դրամ, որ իրավունքով։ Աչքաչափն է գործել, հա, թե։ Չեն բերում։ Հարցը նա է, որ այդ փաստաթղթերը, որով գնահատվել է մեր պարտքը, այդ էլ չեն բերում։ Այսինքն, մենք ընդհանեն ուզում ենք այն, ինչ եղել է եւ բաց լինի։ Մեզնից գաղտնիք մի պահեք, սա է խնդիրը։ Եվ մյուսը, որ հետաքրքրում է բոլոր քաղաքացիներին, առանց բացառության, յուրաքանչյուր ձեր ընտանիք, բարեկամ, հարազատ, հարևան շոկի մեջ են գել, երբ որ ստացավ հունվարի վառած գազի թղթերը, չէ՞, ինչքան պետք է մուծես։ Համատարած շփոթվածությունը, վիրավորանք, հայերեն։ Ես միշտ վառել եմ մեր տան 30,000 դրամի առավելագույնը, այս անգամ 60,000 դրամի։ Իհարկե ծրտերը օգնեց, բայց բոլորի ծախսերի մեջ 30-ից 40% հավելյալ լրացիչ բեռ եկավ։ Շատ լավ, էլի տնտեսականն է, էլի հասկանանք, բայց եկեք բացատրեք։ Ինչպես է լինում, որ սահմանի վրա $190-ից գազը քաղաքացուն հասնում է $390-ով։ Մենք ասում ենք ընդամենը $200-ը, եկեք բացատրեք։ $200 ավելացել է ճանապարհին։ Ուրիշ քեղեր կա ճանապարհ, գոյանում է, ասենք, սահմանից միջև սպառողի տուն։ Այդ մատակարարող ընկերությունը չի՞ց հաշվետվություն չի ներկայացնում, թե այսքան այս ծախսերի համար, այսքան շահույթ, այսքան աշխատավարձ, այսքան ճիշտ միջև արդյունքում ստանում է այսինքն, որով է պետք հաստատվի, չէ՞։ Պետք է ներկայացնի եւ հանրային ծառայություններին, Ռոբերտ Նազանի հիմնարկին, թե ինչպես է գնագոյացումը կայանում, եւ մեզ էլ ինձ գոնե պարլամենտում էներգետիկայի նախարարը խոստացել է, որ կներկայացնի գնագոյացումը։ Դա շատ բարձր թվաբանություն է, ապրանք արժի այսքան, այդ գինը ձևավորվել է տրանսպորտի գնից, անվտանգության համակարգերը պահպանելուց, կոմպրեսար ճնշումը իջեցնելուց, իրենց շահույթից, աշխատավարձ եւ այլ եկամուտից, եւ այդ գումարվել է կազմել իր գումար։ Մենք ուրիշ բան չենք ուզում, ասում ենք այդ X գումարը բերեք, ասեք, ինչ բան կազմից է, ինչ բաղադրիչներից է կազմված։ Սա է հիմնական, մեծ բաներ չենք ուզում, որպեսզի բոլորը տեսնեն այն, ինչ որ կատարվել է։ Այսինքն, Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու շահերին առնչվող խնդիր եւ առանց քաղաքական մեկնաբանությունների բարի եղեք մեզ մատակարել, ցույց տալ այն, ինչ տեղի ունեցել։ Դե ընդհանրապես բերեցին, ցույց տվեցին, ինչ պիտի անեք։ Ասենք ընդհանրեք այս ժամանակ ես ցույց կտամ, սա։ Ես էլի ավելացնեմ, չգիտեմ, տնօրենների խորհրդի նիստ կամ ժողով կամ համալիր։ Շատ լավ, այդ դեպքում ես հարց եմ տալիս։ Ինչն է պատճառը, որ չեն վերում ինչեւ հիմա։ Ինչն է պատճառը, որ ես 1 տարի պահանջում էի այդ արցանագրությունները, որ 31 հատ հիմա արցանագրություն կա, որովհետև թղթե որ տեսնես ինչ իրանք ինչ են արե, որտեղ է անցագործնը, որտեղ է խախտումը, որ գաղտնի են պահել էս ամենը, գաղտնի բոլորից, ընդ որում պարլամենտից, որը վերահսկողական ֆունկցիա ունի էս ամենի վրա, եւ ժողովրդից եւ պարլամենտից, գաղտնի պահելու այդ ընդհանցում թանկացումները մինչեւ հասկանալի է, 5 անգամ թանկացումը հասկանալի է, դա բոլորն ասում են, որ քաղաքական շահ են սպասարկել, ընտրություններ են բան եւ լավ, դա էլ անցավ։ Հիմա ես ասում եմ, բերեք այդ $200 բացատրությունը, մասնատեք $200, ասեք ինչ է տեղի ունեցել, որպեսի ցույց տամ, որ եվրոպացիների մոտ մեզնից էժան է գազը, այսինքն ինչպես կարող է Հայաստանում գազը լինել ավելի թանկ, քան ասենք Էստոնիայում, Հունգարիայում, Մեծ Բրիտանիայում եւ այլն։ Այդպես է, այդ ժամանակ ասում են, մենք սահմանից տանում ենք ամենաէժան գազը։ Այո, ճիշտ է, եւ հեստեղ հենց աբսուրդն է։ Սահմանի վրա տանում ենք ամենաէժան գազը, համեմատաբար ամենաէժան։ Քաղաքացուն հասնում է ամենաթանկ գազը։ Այդ տարբերությունը, որը մեզ մոտ $204 է կազմել, Եվրոպայում առավելագույնը $50 է։ Այսինքն եվրոպական երկրները գազ տանում են X գնով, քաղաքացուն հասնում է առավելագույնը X + 50 գնով։ Եվ սա, տեսեք, այս մոնոպոլիան, այս հակցնելը մեզ զրկում է, Հայաստանին զրկում է այլ ընտանքներից, հիդրոէլեկտրակաների հնարավորությունից, այլ աղբյուրներից, Իրանից օգտվելու խնդրին։ Իրանը այս խնդրի արդյունքում մեկուսացվեց որպես այլ ընտանքային երկիր։ Իրանին կգանք, բայց մի քիչ ուշացած չի այս ամբողջ պատմությունը, այս ամբողջ աղմուկը։ Հիմա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները ումից ինչ են պահանջում։ Կա ռուսական գազմակերպություն, որ գազը բերում է մինչև մեր սահման, կա
նորից արդեն ռուսական կազմակերպություն, որ վերցնում է մյուս ռուսական կազմակերպությունից, բերում է մինչև մեր տուն եւ ասում է գազի քինը այսքան է։ Մենք չունենք այլ ընտրանք, մենք փոխարեն ունենք հայ-ռուսական գազային պայմանագրեր։ Հիմա այս աղմուկը ուզում եմ հասկանալ, ինչ որ ելք եք տեսնում։ Ոչ միայն ելք եմ տեսնում, այլև նախ եթե հանցագործությունը արվել, պետք է բացահայտես պատժես։ Եվ ես համոզված չեմ, որ չի շարունակվում այդ հանցագործությունը։ Իրենք հայտարել են, որ դեռևս կա բեր, որ ինձ համար անհասկանալի է, 600 միլիոն դոլարի բեր կա, որ մինչև 18 թիվը մեր սպառողները պետք է մուծեն, ասեմ, թե բերի տակից դուրս գան։ Ինչ բեր։ Չգիտեմ, այ ինչպես հիմա ձեզ համար անհասկանալի է, եւ ինձ համար, եւ պարլամենտի բոլոր անդամների համար կան հարցեր, որոնք այսպես փակված չեն, ընթացքի մեջ են։ Ուրիշ բան, մեր այս առաջարկի մեջ կար բավականին կոնստրուկտիվ բան։ Ես պարլամենտում երեք պատմում էի Եվրոպայի դեպքը, երբ Եվրոպայում, ասենք, 1000 գազ սպառող միավորվում են, դա դարձնում են մի իրավաբանական անձ, գազի սպառված քանակը իրենց համար դառնում է շատ մեծ եւ էժան գնով են առնում։ Այսինքն, եթե մենք այդ փորձ օրինակ կիրառենք, մեր գազը կարող է մինչեւ 30% քաղաքացու համար էժանանա։ Կոնդոմինիումում է 500 նվազագույնի 500 քաղաքացի համատիրություն է գումարվում են մեր մոտ էլ այդ կարգը գործում է եթե դու շատ գազ ես օգտագործում ապա էժան գնով ես վարձում մեր առաջարկների մեջ նաև կա կոնստրուկտիվ դրական բան քաղաքացու օգտին եկեք ստեղծենք դա եկեք գումարենք 1000 գազ սպառող միասին միլիոն խորանարդ ծախսենք եւ ոչ թե 156 դրամով, այլ 110 դրամով։ Ստացվի 30 դրամով էժանացավ։ Մի համատիրություն ժողովուրդ է մնացել այդ էժան լինել էլի։ Պլյուս դուք էս ամենը հիմա նայում եք միայն գազի շրջանակներում, ես ամեն նայում եմ մի քիչ ավելի լայն կոնտեքստով։ Թոշակը, տրանսպորտը, պարլամենտում օրենսդիր մարմնում պարտադրում են մարդկանց 74-ից այս կողմ ծնվածներին մուծումներ անել եւ իր առանց իրենց կամքի աշխատավարձից քաշում են այդ 5%-ները ով է թույլ տվել։ Այսինքն, այնինչ որ ես ասում եմ, համակարգ է 4, 5, 6, 10, 20 բնակավարում։ Հիմա դուք ասում եք ինչ աղմուկ, ես ուզում եմ պատժվեն հանցագործները։ Ես ուզում եմ այս գործընթաց գոնե այստեղ կանգնի, որովհետեւ այդ գործընթացի արդյունքում արդյունաբերությունը կանգնում է։ Այսօր զեկուցեցին 1800 փոքր ձեռնարկություն է փակվել, խանութները փակվում են։ Այսինքն, եթե աշխատատեղը փակվում է, արտադրությունը կանգնում է, մարդը ինչ է անելու։ Լքելու է երկիր արտագաղթելու։ Լավ, որ ասում եք, ելքը տեսնում եք, ելքը որն է, եթե կա իշխանություն, այդ իշխանությունը վերցրել է իշխանությունը, եւ ասում է ոչ, իր ժողովրդի մորթի ինչ է վերջ։ Դե հիմա իրենք ասում են, չենք մորթում, մենք մեր տնտեսության եւ մեր քաղաքացիների համար ենք անում այդ համաձայնագրերը։ Կան կանոններ, որը դեպքում աշխատում են։ Հիմա տեսեք, մենք չպետք է զրկվենք մեր այլ ընտրանկային հնարավորություններից։ Ցանկացած երկիր ուժեղ է, երբ ունի շատ բարեկամներ եւ ունի այլ ընտրանկի հնարավորություններ։ Կոնկրետ գազի առումով, հաջա։ Իրանը այլ ընտրանկ է։ Ինձ դա եմ ասում, կոնկրետ գազի առումով ես հաճախ եմ հանդիպում իրանցի իմ գործընկերներին եւ նաեւ այս մասնագետներին, որոնք ասում են, որ իրենց առաջարկները շատ ավելի արդյունավետ են եւ համեմատելի են եւ որակի առումով ավելի լավն են, քան մեր ստացող գազը։ Գազը մենք Ռուսաստանից անշուշտ ստանալու ենք, դա ծավալ է, լուրջ ծավալ է եւ դա շատ լավ է, բայց այլ ընտանկի զրկել մենք իրավունք չունենք։ Այն էլ գիտեք ոնց, աշխարհի շատ լուրջ երկրներ կուզեին Իրանի պես հարևան ունենան, էներգետիկ առումով Իրանի հնարավորությունները անսպառ են, բայց մեր անմիջական հարևանը, մենք հիմա գազը ստանում ենք Վրաստանի տարածքով, չէ՞, բայց Իրանը ուղիղ էներգակիր հարևանն է։ Էլի հարցն է։ Եվ իրեն գիտեք ինչ են ասում։ Ինչի այս մասին մտածելու խոսել այն պարագայում, երբ որ մենք արդեն ունենք հայ-ռուսական գազային պայմանագրերը, երբ որ ունենք այդքան իրավունքներ տրված հայ-ռուս գազարդին եւ նույնիսկ Իրանից եկող գազը տարնել, կարծեմ թե մեր սեփականությունը չէ։ Ճիշտ է, դա մեր սեփականությունը չի։ Բայց երբեք մի ասա երբեք, իհարկե գնալով նեղանում եք ու հնարավորությունները, քո այլ ընտրանքային հնարավորությունները, բայց այս չարիքը մի օր պետք է կանգնացնես, գոնե կանգնացնես, թե չէ։ Ինչպես, ինչպես, ասենք երկու օր թեժ քննարկումներ եք, մարդիկ հետևում են ինտերնետով, ես էլ նայել եմ ելույթները։ Հունվարի 18-ին հասարակությունը լայն այսպես սպեկտրով դուրս եկավ պաշտպանելու իր թոշակի իրավունքը։ Հիմա կարծում եմ կլինի գազը, կլինի տրանսպորտը, այս ժողովուրդը մինչև կոկորդը լցված է։
Եվ ես կարծում եմ, իմ մոտեցումն է սա, առաջիկայում 4 քաղաքական ուժերը, հասարակական ուժերը պետք է շարունակեն իրենց ակտիվությունը հասարակության հետ աշխատելու։ Այսօր ես հայտարարել եմ, հույս ունեմ վաղը քվեարկելու են։ Ամենավերջին լավատեսն եմ ես, հույս ունեմ կքվեարկեն։ Բայց եթե չքվեարկեն, հանձնաժողով ստեղծվի։ Այո։ Հիմա դուք նույնիսկ կարող եք ինձ նայվ համարել, որովհետև բայց ես կարծում եմ իմ հիմնավորումները, մեր հիմնավորումները լուրջ էին։ 4 խմբակցություն լուրջ հարցակում գործեց, որ այս խնդիրը պետք է լուծել։ Դա մարդկանց արժանապատվության խնդիր, այնտեղ բոլորն են ստացնելի։ Հետո դրանից որևէ մեկը ձեզ մոտ եթերի չի գա։ Որևէ հանդիպման չի գնա, որովհետև չի կարող ասել, թե բացի այդ հանցագործությունը ինքը ինչու կոչեց։ Դրա համար ես հույս ունեմ, ասում եմ, վերջին լավատեսն եմ, հույս ունեմ, որ իրանք վաղը կքվեարկեն։ Իսկ եթե ոչ, մեր այսպես հանդուրժողական տոնը, հանգիստ տոնը, կոնստրուկտիվ տոնը կվերջանա։ Հաջորդ ես ինչ պետք է անեմ, պետք է ասեմ ժողովուրդ, ես միտինգ եմ անում, 4 քաղաքական ուժով միտինգ ենք անում, եկեք ձեր գազի իրավունքներն, այլ տարբերակ չկա, եկեք գնանք իշխանապողության։ Այդեք ուրիշ էլի ինչ կարող եմ անել, ասեք, ես իմ սահմանադրական բոլոր իրավունքները պարլամենտում, դահլիճային շենքային պայմաններում օգտագործում եմ, և եթե չեմ հասնում հաջողության, ապա պետք է փորձեմ մնացած տարբերակները։ Բայց այնպես չի, որ հաջողության չեմ հասնում։ 2 տարի առաջ ես 50 ստորագրության շանս չունեի։ Հիմա ունեմ։ Բայց 50 ստորագրությունները ինչ է տալիս, բացի այդ հարցը արտահերտ կարգով որպես անհրաժեշտություն քննարկել։ Հիմա դուք պեսիմիստ եք, ես օպտիմիստ։ Ասեմ ինչ է տեղի ունենում։ Հանրապետական կուսակցության հավատացեք կեսը այսօր ուզում եք քվեարկել, չեն թողնում։ Հանդիպում ենք, շփվում ենք, մարդիկ տեսնում են ինչ է կատարվում, վերապահում ունեն եւ ուզում են բացահայտել, ուզում են պատժեն այս գաղտնի գործարքների համար, այս խորհրդավորության համար, այս այլանդակության համար։ Դե ի վերջո իրենք էլ են դուք գազի փողը տալիս։ Վերջին հաշվով եւ իրենց ընտանիքներն եւ իրենց բարեկամները չեն արտագաղթում։ Գիտեք, հեշտ է լինել օտար երկրներում նվաստանալով, ասֆալտ անել, այդ կոպեկը հասցնել էստեղ, որ եւ դու այնտեղ ապրես եւ էստեղ։ Ախր ով չի տեսնում, որ հիմա թիվ ասեմ, տեսեք։ Լրիվ փորձում եմ այսպես հանգիստ թվերի լեզու խոսել։ 2005 թվականին Հայաստանում գազի գինը եղել է $56։ 8 տարվա ընթացքում $56-ը դարձել է $293։ Ես քաղաքացի եմ, ես սպառող եմ, իրավունք ունեմ ասելու, ես ինչ է կարել այ անխիղճներ։ Եվ կարելի է գեր շահույթի հետևից ընկնելով, այդքան հղպանալով սեփական ժողովրդին մզել, ճզմել մինչև վերջ։ Էդ են անում։ Իսկ այդ ձևի իշխանությունը հակադարձիր, նույն ձև ինչ որ քեզ են անում, նվազագույնը դու պետք է անես։ Կարելի է մորթել մի ժողովուրդ, որը 80-90,000 դրամ է ստանում, 100-150,000 դրամ է ստանում, բայց գազի համար տալիս է 50,000 դրամ։ Ո՞նց։ Ինչ եմ ասում էլեկտրականությունը։ 41% է հայերի, հայաստանցիների սնունդին տրվող գումարները իր եկամուտներից աշխարհում ամենաբարձրից ենք։ Այսինքն ինչքան փող ստանում ենք միջինը մենք, 40-42% միասնունդին։ Սնունդ եւ կոմունալ միասնունդ։ Վերջ, այսինքն քաղաքացին ապրելու էլտեղ չունի։ Նվազագույնը, որ եթե դու չպետք է ցրտահարվես եւ սովիտ չմահանաս, հոսանք, գազ, հաց, պանիր։ Հասել ենք այս վիճակի։ 1,200,000 աղքատ ունենք։ Այս իշխանությունը քշելը քիչ է։ Իշխանապողությունը նվազագույն միջոցն է, որի մասին ես խոսում եմ։ Եվ ժողովուրդը թող չխեղճանա։ Հենց խեղճացավ, սրանց ուզածնա։ Որ պահին ընկրկեց, ուրեմն իշխանության այն ծրագիրն են իրականացնում, որ խեղճացնեն մարդուն, արտագաղթեն, պայքարող չմնա սեփական իրավունքների համար կռիվ։ Էլի երրորդ անգամ ասեմ, մի քիչ ուշ չի են իմաստով, որ այդ խեղճանալն էլ արդեն խեղճացած է, արտագաղթն էլ արդեն այնքան է գնացել, հիմա ասում են արտագաղթի տեմպերը նվազել է, հետակը բան չի մնացել, էլի որտեղից գնան։ Այսինքն այդ էլի ասում եք քաղաքական 4 ուժերով հանրահավաք եւ այլն կա ժողովրդի մոտ այդ տրամադրվածությունը, որ հանրահավաքով կարելի է կարծում եմ կա, որովհետեւ կա ջահելություն, կա պայքարող մասսա, կան կառույցներ, կան քաղաքական ուժեր, եւ մենք ցանկացած ժամանակ կարող ենք դա անել։ Հավատացեք, մենք ցանկացած ժամանակ կարող ենք լուրջ մասսա հավաքել, ժողովուրդ հավաքել եւ մեր ծրագրերը իրականացնել։ Արտագաղթի մասին մի բան ասեցիք, այսօր ցավալիորեն պարլամենտում, գիտեք, հանրապետական ինչներ գովերքում, որ պաշտոնական թվերով անցած տարի, այսինքն 40,000 արտագաղթ, այս տարի 31,000,
Եվ մեղա քեզ Աստված, դա ներկայացնում է, որպես առաջընթաց։ Այսինքն անցյալ տարի 100 հոգի ամերը, այս տարի 80 հոգի ամերը, տեսնում եք ինչ առաջընթաց կա։ Այսինքն այս տրամաբանության, որ շարունակեն, 10 տարի հետո արտագաղթը զրո է լինելու, դա գիտեք ինչ հաջողություն է։ Դա մեծագույն հաջողություն է, արտագաղթ չի լինելու։ Մեծագույն հաջողություն է, պատկերացնում եք, ինքնաթիռով չեն արտագաղթում արդեն։ Դա իրենք ներկայացնում են որպես հաջողություն, որովհետև այնքան են աղքատ, որ բավրայով են գնում, Վրաստան են մտնում նոյեմբերյանի սահմանով։ 42,000 միայն Վրաստանի սահմանով ա գնացել։ Սիրիայից 18,000 մարդ ա եկել։ 18,000 իրենք գումարում են այստեղ, որպեսզի այդքանով պակաս ցույց տան արտագաղթը։ Ծիծաղելի, այնքան նաիվ, այնքան պարզունակ, այնքան պրիմիտիվ։ Այսօրվա հայտարարությունների ժամը խնդրում եմ նայեք։ Հայտարարություններից 6-ը, այսպես մոնիտորինգ եմ արել, արտաքին ճշնամու դեմ է ուղված։ Այսինքն մենք արդեն այնքան լավ ենք մեր խնդիրների մեջ։ Արտաքին խնդիրը միշտ ուղղորդող եղել ներքաղաքական տնտեսական խնդիրների նկատմամբ եւ այդ գիտակցությունը։ Այդ թուրքերը, Թուրքիան գիտեք ինչ վատ վիճակ է։ Չէ, բացի դրանից, տեսեք, Ադրբեջանը կարող է հանկարծ պատերազմական վիճակ բան, այստեղ կայունություն է պետք մտարապես։ Հանկարծ բան չանեք, ոնց կայլա քննադատել Տիգրան Սարգսյանին, կարող է ադրբեջանցիները հարցակվեն, ճիշտ են ասում, հա։ Կամ Թուրքիայում պատկերացնում եք քրդերի խնդիրները շատ է, այ դրանց նայեք ինչ վատ բաներով են զբաղված։ Մեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Այն որ տարեկան 100,000 քեզնից գնում են, դա պատերազմա սեփական ժողովրդի դեմ։ Դու անում ես այնպիսի վիճակ, բերում ես այնպիսի վիճակ, որ երկրի քո զինվորը, քո ուսուցիչը, քո արտադրողը գնում է քո երկրից։ Խորհրդարանում հակապաստարկ մեղավոր գտնել սահմանից դուրս։ Հակապաստարկ, հակապաստարկ որոնք էին, որ չի եղել։ Ոչ մի լուրջ հակապաստարկ։ Պաշտոնապես ձեզ ասում եմ, ոչ մի արգումենտ, որը մեր ասացների դեմ էր, չի եղել, որովհետև մեր ասացները քաղաքական մոտեցում չի, որ իրենք քննադատեն, տեսակետ չեմ ախր ես ասել, է, որ իրենք դեմ լինեն։ Մենք 4 խմբակցությունով ասում ենք, մոլորեցնում եք, բան եք անում։ Շատ լավ, մենք ասում ենք 4 խմբակցությունով, այն թղթերը, որ ստորագրել եք, այդ թղթերը ասեք ինչ թղթեր են։ Այն գինը, որ գոյացել է գազի համար, լավ է կարի, շատ խելոք է կարի, բերեք մի հատ տեսնենք, օգտվենք մենք մեր իրավունքից, պարլամենտը կարող է կառավարությունից ասել, բեր ես թուղթը տեսնեմ, քանի տոկոս ես տվել շահույթին, քանի տոկոս աշխատավարձին, քանի տոկոս խողովակ ներկելուն, քանի տոկոս տարածմանը, 24 միլիարդ դրամ այս տարիների համար արդեն հայտ են ներկայացրել, 13 միլիարդ դրամը Հայաստանում գազային ցանց ընդլայնելու համար է։ Իսկ այսօր Հայաստանում այս պահին գազի ցանցի ընդլայնման խնդիր չկա։ Չկա, որովհետև գազի սպառումը արդեն գնալով քչանում է։ Լավ, մեր ժամանակն արդեն սպառվել է, եթե 1-2 րոպե ժամանակ ունենք, մեկ մի քանի Facebook-յան հարցերի անդրադառնանք, ունենք այդ ժամանակը։ Ավետի Սահակյան, պարոն Մանուկյան, երկու հարց խնդրեմ։ Առաջին, Մաքսային միության անդամ դառնալուց հետո Հայաստանի իշխանությունների փոխարեն այդ հանձնաժողովը որոշի մեր մաքսատուսերի չափը, հետևաբար ինչ տնտեսական քաղաքականություն է լինելու Հայաստանում։ Եվ երկրորդը, համաձայնելով դիտարկմանը, որ Հայաստանը չի կարողանա տնտեսական պայմանագրեր ստորագրել այլ երկրների հետ, մինչև Մաքսային միության գործադիր կոմիտեն հնարավորություն չտա, հետևաբար մեր ինչին է պետ միանալ Մաքսային միությանը։ Հարցի մեջ պատասխանը կա, իսկապես զավեշտ է, ամոթա որ այսպես է, բայց այսպես է։ Հայաստանի իշխանությունները իրենց բոլոր լծակները առանց բացառության բոլոր լծակները ուտարել են։ Քաղաքական լծակները, կադրային լծակները, դրսում քաղաքականությունը $180 վաճառեցին, $800 միլիոն ապրանքը, որի իրավունքով։ Խախտել են բոլոր օրենքը, որոտանի մասին եմ խոսում։ Դա Աստծո պարգև է այս ժողովրդին, որ ջրի, Աստծո տված ջրի հաշվին հուսանք ստանաս քո ժողովրդին։ Այդ Աստծո պարգևը անընդհատ լինելու է 100 տարի հետո, 1000 տարի հետո, եւ հիդրոէլեկտրոկանի հուսանքը ամենաէժանն է։ Դու ստանում ես այդ հուսանքը անընդհատ, տարեկան մոտավորապես $40 միլիոն շահույթ։ Ինչու էս օտարում այդպիսի շահութաբեր բիզնեսը։ Եվ օտարում ես իր ինքնարժեքից 4 անգամ էժան։ Բա կարելի է էսի բանը, նամուս կարելի է ունենալ սեփական երկրի արժեքները պահելու համար։ Վաճառեք, այդ նորմալ է, բայց այնպիսի գնով, այնպիսի պայմաններով, որ դա քո զարգացմանը նպաստի, ոչ թե հետընթացի նպաստի։
Լավ, ինձ արդեն նեղում է ժամանակը լրացել է, ես հայցում եմ մյուս հարց ուղարկողների շատ արագացեք, շատ կարճ պատասխանեմ, արդեն հնարավոր չէ ինձ Միքայել Պետրոսյանի, Գոհար Ալեքսանյանի մյուսների պարզապես չհարցրեցինք, շնորհակալ եմ։ Ներողություն եմ խնդրում ինձ, որ չպատասխանեցի, առողջ եղեք, լավատես, և իմացեք, որ մեր երկրի տերը մենք ենք, բոլոր հարցերը լուծվող են։ Միանանք ստացեք, եղեք լավատես։ Սա Աստված։ Շնորհակալ եմ։ Սա Երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցում էի ազգային ժողովում հայազգային կոնգրես խմբակցության քարտուղար Արամ Մանուկյանի հետ, լավ մնացեք։